Եվ ինչ այսօր մեր վիդեոին անցնելը կուզենայի բոլորիդ խորտալ բաժնորդագրվել Sky Rain ալիքին։ Այս ալիքը նորաբաց է, այդ իսկ պատճառով այս ալիքում կլինեն միլիոնավոր վիդեոները կապված չելենջներից։ Նաև կլինեն այնտեղ YouTube-ի նորությունները, անջիշտ հայկական YouTube-ի։ Այդ իսկ պատճառով բոլորը սանսնում բաժնորդագրվում ենք, նշեմ նաև, որ այս ալիքի իմ ընկերոջ ալիքն է։ Գարանտիա եմ տալիս, որ բոմբ վիդեոներ են լինելու, ես մի քանիսը նայել եմ ու արդեն իմ դուրս շատ է եկել ու կարող եմ ձեզ հավատացնել, որ այս ալիքում դուք կգտնեք հետաքրքիր կոնտենտ։ Դե բնական հարաբերակցություն, որտեղ հիմա ալիքը նորաբաց է։ Դե ի՞նչ, կարող եք անցնել բաժնորդագրվել, իսկ մենք անցանք իմ վլոգին։ Իդեպ շատ ուրախ կլինեմ, եթե կոմենտներում բոլորդ գրեք «Շնորհավոր ծնունդ Հրաչ Սիմոնյան»։ Իմ ընկերն է, որտեղ այս վիդեոն ուղղված է նրա ծնունդին։ Բարև հայեր, դուք գտնվում եք Էլնադան ալիքում, ձերդ եմ սեմ Վազգենը, ձյաձերի Ստիրոնա, ու մեկ էր մեն Հոբելյարը, Հրաչ ջան, մի երկու խոս քեզանից, կոծումնդն այսօր, ոնց է տրամադրությունը։ Ճիշտ ասած, շնորհավորում եմ ծնունդս, ցանկանում եմ ինձ ամենաբարին ու ամենալավը, միշտ երջանիկ լինեմ ու կարևորը միշտ շրջապատված լինեմ ձեզնով։ Ամենաճիշտը դա է։ Սենց ասա մի հատ սիրուն սեղան ենք սենց շինում, սենց ասա կրակ ենք շինում, ու այդ ամեն ինչը հովանավորում էր։ Նկարում ես ասա։ Հա, բարև ձեզ։ Սա մեր Հոբելյարն է, իդեպ դարձավ նա 18 տարեկան, արդեն չափահաս է, ինձ թվում է նրա ուսերին արդեն մազեր է աճում, առայժմ այսքանը, սպասում ենք մեր սենսեին Արտակին, մինչև գա, որ մեր ծիսակատարությունը սկսենք էլ ավելի բուրըն կրքերով նշել։ Դուք սպասեք ամենակարևորին, Արտակին, մինչ առը հանդիպում։ Հրաչո։ Կրակը, տեղ երկ։ Աղբյուրն այն սիրոզնի գործի վրա է ձյաձը։ Ինչ անում։ Հրտա այդ տղա։ Սինչ առաջ։ Համի հայր ջան, ոնց որ տանում եք կրակ եք, ստե շին է տակնում ենք։ Գետ արանացում։ Արանգեր, նայի, տիրո։ Բարում ես մի թեգրը։ Հաստատ։ Լավ տղներ, ասիկը կրակն է։ Կապի մեջ ժողովուրդ։ Այո։ Դուզգո, բացում ես Սասնսկու ամանը։ Հա։ Սասնսկու ամանը բացեք։ Հետո։ Բացեք, որ լսնենք մեջ մոտ։ Լայ։ Բացա։ Բացա։ Հա։ Էսը։ Բայց ես պատկերացնում եմ, պիտի քսս քո ալիք աղջիկի ինչ կոմենտեր են գրել։ Բան, շնորհավոր, բան, բան, ես ինչ եք մաս։ Շնորհավոր, Հրաչ ջան։ Մի փակի։ Չփագեմ։ Օրիո երկորդն է գալի։ Բայց մենք այս ինչ ենք անում, տվեք ես շշերը դնում ենք այստեղ, որ չմոռանանք, հիշացնենք։ Այդտեղ դիր։ Ես իստեղ։ Հիմա ամենակարևոր նախապայմանը մեր։ Այո, ճիշտ դրա մեր կարտոշկի համար, ախպեր ջան։ Բազգեմ, բայց էսի դու պետքա ջարդայի, դե ախր։ Որ օրոնգը չկարծո։ Այո, մենք ենք որ կար։ Եսի մոնտաժը սանելու ուկցես, չէ՞։ Դա բա ի՞նչ եմ անելու։ Պետքա դու ո՞ր ժամին ես 18 տարեկան դարը։ Առավոտ, գիշեր, ցերեկ։ Չէ, ասեմ քեզ, ժամը 2-ի կոմերը։ Հա։ Այս պետքա ջարդը վիրապե։ Դավայ տղեկ ջան, ձեզ տանամ, ձեզ տանամ։ Նազիկ դու կռնաս։ Նազիկ դու կռնաս, նազիկ։ Նայեք Տիրանը ի՞նչ անում։ Էսա փետը թռնելա կամերան դա ջարդի։ Յոքու կոտողած։ Սիմեզի շատ պետք է ամբողջ երեկոյին հասնել։ Անջվա, այո։ Սիշ յազվա պետ։ Վազգեն մեծերին մի քան։ Մեծերին ասում եմ մի խանգարի։ Արեղեց որ լարի սկի դու ար։ Դայց է տղեք։ Համարյա։ Ալը չնեմ կարում ախ։ Արա անգեր ուշ չունես։ Տորքան գեղն օրո։ Հետ հավաքեն։ Հիշեր է գալու թեժը լինելու։ Ախորքես դենս խանում։ Ապա ճիշտ է անում, շատ ճիշտ։ Կարող է ճիշտ անում։ Զիվոր կա բա, խոսքի հիոր կետ է։ Հելեք եք տեսնենք սեղանին ինչ համանում։ Տղեք,
Ես ասես կը որ սարկում եք, բաց դնում եք վեճը, փակեք էլի։ Նույնը կարտոշկան անգեր սարում է։ Նոյ։ Ամենաձրի ու ամենաբոնժու ամենալավ սիգարետ է այս աշխարհում։ Ժորտ, ուժը գիշերվա ժամը 12-ն է։ Մենք տղեկով սս կրա կարծեմ նորմալ ու սպեկտատ։ Արա մի պրոգրամ, արա ու տաս կեսը, վազ։ Արա պալիտա էս, արա թո էպիշնի վիդյոն լներ։ Բոց ենք տվեք այֆոն, նայ կողքերը մթություն։ Ստեղ ուժը սեղանը, նայ սեղանը կարքին չի երևում։ Տորտը սարա ցույց։ Ֆոկուս նորմալ չլում։ Աղբեր էսի մեր ձյաձի տորտն է։ Ասա 1650 դրամ։ Ճիշտ է։ Արա բայց ինչ ինչ ցենտր տորտ է։ Ora hois Twix. Twix-i tort jor. Bir kayfot bana. Çe tiro. Yerke, yerke. Ay. Ինչ ժանը դ լավ բանա բա։ Ծուխ է դուս գալիս Երեգան փողից։ Ո՞նց է դուս։ Վագնի ծնունդը չէ, հրաչի ծնունդն ազիս։ Հրաչի ծնունդը։ Ընդ Երեգան փող։ Ծուխ Երեգան։ Ինձ ձանգի կարտակին տվեք ինձ, արդեն ներվերս էլի մեջ։ Դավայ, դավայ, դավայ։ Աղբերս բաուրը։ Ահորսանը աղբերս տեսքան արդեն ծարկա վառին, կարտակ ջան սոված մեռն կուրա։ Չեմ մանում ուրը կամացել։ Գեժամը դար։ Գեժամը դար 20 րոպե, հորս սարը։ Մի ժամ առաջ է գեժամ ասում։ Անա գոնե արագ առնենք է, հորս սարը։ Ալա բայց մեն մարոքյանը չի գալի։ Գոնե դու ուլը զանգում եմ արամ։ Տիրո, ինչ կասես արտակին ուշանում ո շատ։ Էն փիս-փիս բարերից եմ ուզում ասեմ, բայց քանի որ սա տեսնելու են Երևի մոտավոր մի 100 հոգի, ինչ 100 աղբերի 4500 մարդը ավելի։ 4500-ը էլ ավելի։ 1000։ Ուղղակի ուզում ասեմ, ուր ես այս տոր։ Ուր ես խուժան։ Արի։ Թեկոս ասնի տարի, թեկոս 100 տարի միայն արի, միայն արի, չէ՞։ Հորը սարավեն գր սեղանը ուժս թե չի երևում, այն կարքի մութ է։ Նայեք, խոսքը հենց մի երկինքն եմ ցույց տալի։ Հենց հիմա երկինքն է։ Եսի կարակն է։ Բազզի է պատրաստել։ Ախպեր չգիտեմ։ Հետևեք իմ Facebook-յան էջին Տիրան Գասպարյան, նամանավանդ աղջիկներ, դրուժից տվեք, կշփվեն, կխոսեն գորոսկոպից։ Չգիտեմ։ Նո թե դեբիլ։ Մի բանի մասին կխոսեն, դրուժից։ Ես գորոսկոպից շատ լավ տեղեկացված եմ, ժողովուրդ ջան։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարաք հարցեր ուղղակի Facebook-յան էջին, բայց հիմնականում սավրիմենտն ստի, էլի։ Այսինքն համատեղելիություն աղջիկներ ջան։ Սիմոնյան գրած ռուսերենով տես սիլոյով բանով նկարա։ Ադնակլասնիկում սիրով փոխվել է ուժը նկարը։ Փոխվել, արա ճիշտ է։ Ոսե Party Shop-ի հաստատի հետ նկարա։ Բան մի խոսքով, բայց կարծում եմ SMS-ը սենսը հետ որ նկարվեմ կդնեմ էտի։ Հենց որ հիմա ռեալ բան չեմ ասում ձեզ։ Հա, մի խոսքով դրուժից տվեք, խոսեմ, զրուցենք ու ամեն ինչ լավ։ Նաթե իմ ռոժը ցույց տամ սենս։ Վայ հորը սարը, կարքի չեմ երևում, հլը սպասի։ Ճոգոս մենակ իմ դեմքն է։ Գիտես այս կողմին, այս կողմին։ Աղբեր ոչում լավ է, սենս եմ հատ խոսքը։ Ժորժ ջան, գիշերվա ժամը ես անեմ։ Իննանցա, իննաց 45, արտակը դեռ չի եկել։ Երկաթուղի մոտ։ Ճիշտ է, հայկական մոտ մեր երկաթուղի, բծուգյոլի մոտ, էլի։ Բայց լավ ցուրտ է, բայց կրակը ախպեր մեզ տակացնում է, անգեր։ Էդի կարևոր է։ Հələ ախպեր ընկելում մի խոսա։ Երևած գեները։ Էրը։ Լավ ժորտ, արտակական նկարեմ։ Մաստերը։ Ուրա մաստեր։ Ամեն ինչ պատրաստա։ Գիտես։ Հա։ Ջոնը նա մաստերը։ Ամեն ինչ Հրճում է կապրեց։ Կյանքը դի շատ հեշտ են ունեն։ Հեշտ։ Սո։ Բացա, ակոնը միրը պը վիրը պը տիրանը։ Հրճանում ենք, շնուա կալուսում։ Վիզերով շեմ կալա, ազիս։ Սդի մրսենք, ես հիվանդ եմ, բայց դուպս եմ ըլնելու, ինչքան պետք եմ, որ հիվանդանամ, խի, որտա խի, որ հիվանդանաս, զոհա բերեմ ինձ անուն, հա, հրաչույ, Դիոջ օրդնությունը խնդրենք աղբեր եւ շնորհակալություն հայտնենք նրա համար, որ մեզ միավորել է։ Այո։ Նրա օրդնությունը ամեն ինչն է։ Թեկուզ այն ինչ որ անում ենք իրեն ինչ չի, չանենք, քիչ անենք նրան։ Հիմա խմեք, շնորհավորություն ենք ձեզ, կրսեր աղբեր, հալալ։ Մերսի։ Այսօր քորը ուրախությունով ավարտ։ Դա սենսեյն է խոս տալի։ Այսօր սպասածրեց սենսեյը եւ զոհաբերեց։ Ես 2 ժամ ազատ եմ եղել, 2 ժամ։ 2 ժամ սեքս արեց։ Գիտես, 2 ժամ նստած եմ եղել ասել, բայց չեմ եկել այդտեղ։ Ինչի համար։ Որպեսի Տիրանը մտնի ձեր սրտերը եւ մանիպուլյացիա ենթարկվեք ու ես գամ ասեմ, խի ենթարկվեցիք։ Ես ճիշտ եմ ասում, արդեք, Տիրանին հարցրու։ Մենք շատ է սադրում, բայց չէ։ Հրաչո, էսի աշխարհի ամենակողժ ծնունդն ալնել։ Լսոկը լսեք, սոկը, սոկը։ Հիմա ամեն մեկը մի բան պիտի անեք, որ մի բան ստացվի։ Ամբա։
pam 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 Sie heller zu noch das Ding Babe. Ayo! Nina şişer of sağız hıkmın. Nina şişer. Hayır! Nistan, Elvina dar daliko. Nina. Hayır can uraman zerat vaz genna o ima men kapsmen karaka vor genna kraçı şnora voreng. Yesa. Sia! Pasi. Nina şişer. Ne kapı? Vaz Հատ ես տմեք մութ անկյունը մնաչ է, չարը գիտը մնաց է լիկոր, այո, այո, շորավոր ծավը տալ եմ, տարոսիքները, այո, տարոսիքները, այո, բոլորով, այո, վերջ, վերջ, գնացիք, գնացիք, բեր ես կկպցնեմ, բեր, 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 ծիքները, այո, Ayo! Happy birthday to you! Happy birthday to you! Happy birthday, happy birthday, happy birthday to you. Ayo! Շնորհավոր եմ, Բաշարքում գնի, դի դո մնա։ Չի ախպերս ախ։ Մատություն։ Հրաժան դավայ, մի ցինքներ։ Հելը մա տիվ ենք խմում, մի վա, տիվ ենք խմում ենք։ Հեսա իթում ենք փարվանը։ Թվիխ։ Մի ոպե, էս ինչ թվիխ։ Հելը մի հատ։ Մենք նա հանենք, այո։ Սիմոնյան, է Սիմոնյանը մասը մի ոպե։ Գասպարյան։ Հա։ Մենք խոսք ասա։ Ասում տելու չէ ախպեր։ Մենք բարեմ ախտակ ասա։ Նոր ես էս կերա, ճիշտ ասած։ Հա։ Բայց ու տելու չէ։ Խի։ Լավ, եթե անկեղծ բարեմ ախտանք, ասում եսի նորից ռեկա։ Հա։ Հրաշ ջան, հավաքվել ենք բոլորով, նշենք ո 18 ամյակը։ Ճիշտ է, մեզ հետ կարող էին լինել մեր մնացած ընկերները, բայց ցավոք սրտին նրանք չկարողացան գային հասնեին աշտարակի ձոր։ Դրա համար մենք էլ 4-ով ենք։ Ժողովուրդ ջան, բարևներ Մարուխյան Արամին։ Բարևներ Մարուխյան Արամին, համար 1-ը, որը որ շնորհավորեց մեր հրաչի ծնունդը, եթե ոչ առաջինը, ապա առաջներինը, այսինքն ասի առաջներինը, առաջիններից, ու ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնեմ պարոն Ծառուկյան հիմնադրամին, որ արդեք մի երկու լավ խոսքը դու ասա ախպեր։ Այսօր մեր ախպոր ծնունդը, ես շատ ուրախ եմ, որ ինքը այսօր մեր հետ է։ Ես շատ զվարճալի ժամանակ անցկացրեցի ձեր հետ։ Եկեք տորտը ասենք կտրելուն։ Տարոցիկները այո։ Տարոցիկները բաժանել են այո։